Ունենք տնտեսություն կամ ունեինք տնտեսություն, որը խիստ կապակցված է ռուսական տնտեսության հետ։ Պարզ է, չէ՞, որ այդ կապակցվածությունը տնտեսական նաև բերում էր քաղաքական կապակցվածության։ Բա դուք ի՞նչ եք արել, որ այդ քաղաքական կապակցվածությունն ու տնտեսական կապակցվածությունը չլինի։ Դուք ավելի եք խորացրել։ Բա որ դուք այդ ոսկիները տանում, բերում եք Հայաստանով, պտտում տանում եք արաբական աշխարհներ։ Չէիք մտածում, որ այդ բանը խիստ անձնական ու մասնավոր այդ կապերով տնտեսական փուչիկները արձանագրելով, որ տնտեսության դուք օգուտ չեք տալիս։ Բան եք անում։ Ձեր ինտեգրացիան Ռուսաստանի պետության հետ շատ ավելի եք բանանում։ Կամ վերաարտահանումը, հա, լավ է, որ վերաարտահանումը օգտագործում ես եւ տնտեսությունը ուզում ես բան, տնտեսությունը ուզում ես նաև զարգացնես որոշակի վերաարտահանման ցուցանիշների շնորհիվ։ Բայց դրան զուգահեռ դու ինչ ես արել, որ դու արդյունաբերությունը զարգացնես, ինչ ես արել, որ օրինակ ծառայությունների կամ ներքին սպառման մոդելը փոխես կամ տնտեսական, ասենք, կառուցվածքային փոփոխություններով բերես, ասենք, քո արդյունաբերությունը զարգացնես։ Ոչինչ չես արել։ Քո ոսկին, այդ ոսկի բանը ձևակերպել ես որպես արդյունաբերություն, որ քո արդյունաբերության աճը ցույց տաս։ Ինչ ես արել։ Ոչ մի բան չես արել։